Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Չի բերեց, ինչ արդյունքների։ Ադրբեջանի բանակը եղել է 100 կիլոմետր հեռուստությունից, հիմա հենց կաֆանի դիմաց է 300-400 մետրի վրա։ Ուրեմն մեր անվտանգության մակարդակը իջեց։ Երկրորդ փաստը, պառակտված հասարակություն։ Պառակտված հասարակությունը ուժեղացնում է երկիրը, թե թուլացնում է երկիրը։ Իհարկե թուլացնում է երկիրը։ Ինքնության դեմ հարձակումները թուլացնում են ազգը, թե ուժեղացնում են։ Իհարկե թուլացնում են։ Եվ երրորդ հանգամանքը, դու նոր ռազմաքաղաքական դաշնակից չունենալով եղած հետ հարաբերությունները վատացնում ես։ Դու երկիրը թուլացնում ես, թե ուժեղացնում ես։ Պարզավոր թուլացնում է։ Հիմա 3 կոմպոնենտով երկիրը թուլացնում է եւ ասма խաղաղություն են բերել։ Ժողովուրդ ջան, դու չես կարող խաղաղություն բերել երկիրը թուլացնելով։ Ես փաստերով եմ խոսում։ Դու կարող ես խաղաղություն բերել երկիրը ուժեղացնելով։ Ուժեղացնելով քո բանակը, ուժեղացնելով քո ազգը միասնական այսպես օրակարգով, ոչ թե պառակտելով, ուժեղացնելով քո երկիրը հզոր դաշնակցի հետ հարաբերությունները բարձր մակարդակի պահելու ճանապարհով։ Հիմա այս մարդկանց ուղիղը ո՞նց է աշխատում, ես չեմ հասկանում։ Իսկապես տպավորությունը այնպեսին է, որ չի աշխատում, որովհետև ես ձեզ բերեցի շատ պարզ օրինակներով։ Դու քայլեր ես անում երկիրը թուլացնում, բայց ասում ես ես երկիրը թուլացնելով բերում եմ խաղաղություն։ Դա խաղաղություն չի։ Կզարան ես սարքում։ Ինչ վիճակում դու ես, ուզում ես նույն վիճակում լինի քո երկիրը։ Նիկոլ Փաշինյանի շահերը աղերս չունեն Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերի հետ։ Ուղղակի չկան։ Այդ շահերը իրար չեն հանդիպում տարբեր հարթությունների վրա։ Այս մարդը ունի մեկ շահ, աթոռը պահել, որովհետեւ իր կատարած հանցագործությունները չեն ներվելու եւ սա լինել չլինելու կենաց մահի պայքարը այս ընտրական արշավ, այս ընտրությունները։ Ուրեմն ինչ պետք է մենք անենք։ Պիտի վռնդենք, այն լավ բառ է, դուք ինձ օգնեցիք, ես փորձեցի ավելի մեղմ բառ օգտագործել, չէի գտնում, մեղմ չի կարելի, համաձայն եմ, ուրեմն ամսի 7-ին ինչ պիտի անենք, ամսի 7 համար 17, ամսի 7 համար 17, ապրեք, շնորհակալություն։ Մի երկու բառ քարոզարշավի վերաբերյալ ուղղակի այսպիսի ոնց որ եղավ այսօրվա նախորդ հանդիպման ժամանակ սադրիչներ լինելու է։ Մենք ուղղակի պետք է հասկանանք, որ այս մարդը, քանի որ չունի կարմիր գծեր, կարող է գնալ ամեն ինչի։ Ուղղակի մենք պետք է ինքնատերապետումը չկորցնենք, մենք լաչար տեսակի չենք պատկանում, այդ մարդի լաչարությունը այնքան մեծ է, որ երևի 100 հոգու լաչարություն, որ սենց սխում է ճնշման տակ, էլի իր մեջ չի տեղավորվել, մրցակցությունից դուրս է։ Մենք այդ դաշտում չպիտի հայտնվենք։ Ինքը այդ դաշտում մրցակից չունի։ Պետք է սադրանքների չգնանք, մեր գործը ճիշտ ունով տանենք։ Մենք նաև գալիս ենք այդ սադրիչներին, այդ մարդկանց ազատագրելու համար։ Մեղք են այդ մարդը, մեղք են, գալու ենք և ազատագրելու ենք, ուրեմն քվեարկում ենք Հայաստանի համար, համար 17 և մեկ բան իմ բոլոր հանդիպումների վերջում ասելու եմ, ես ընտրում եմ Հայաստանը,